Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման կենդանիները, գնացինք առաջ. Արա մեկը միատ հավա ունենում, ուզում ես հավին տանի ծախի, ասմա դե մերն է քունեմ, կայնի մատ ես հավին քունեմ, նոր տանեմ ծախը, ես հավին քունումը նագրուսկը տալ ես հավի վիզը ծարվումը, ոպշում տանումը ծախելու ես արնողը գալի, ասմա աղպեր, բայս հավիտ վիզը խիա ծուր, ասմա ամոթովա մնացի աշկերիս չի նայում. Այս առուծը ոպշում անտարում միատ հասարակական զուգարանա բացում, կողնը միատ բիսետկա է դենում, ասմը նստելու եմ ստեպ պահակություն անեմ, ասմը զուգարանիս նորմալ կոգտվեք, մենակ զուգարանում կկակեք, ու հանգարդ ես զուգարանը չպճասնեք, խազ չանեք վրեն, ասմը ով խելոք չմնաց, ով էտ օրենքները չկիրարեց, կցելու եմ շակալների դեմը շակալները ուտեմ ոպշում. Արա իրա մոր բիսետկեն նստրծը մեկը մեն վժժունը գալի տենում ես նապոն լուսամոտիս թարավ զուրկարանի։ Կանչումը մոտարը նապոն լարիստես նապոն կաքոտ կեղտոտ գալիս է մոտարը, ասում ես ինչա վիճակը տարա։ Ասում ես չգիտեմ ասմա քեզ ես գցեմ շակալների դեմը չեն էլ ուտի ոպշում, ասում ես ինչ մոմեն էր, ասում արյուր ջան մտաներ չէի տեսել, արջը ներսներ ասում զուրկարանի թուղթն էլ չկար, ասում անձի բռնեց ворը սրպեց լուսամուտից շպրտեց դուս ոպշում, ասում դենա ոպշում մյուս անգամ էտես բանը չկրկնվի, արա լարվածա մեկ էլ մետ վժուն ա գալի էլ տենում ես նապոն թռավ ոպշը ծեռի մեջ կորած, ասում նապո ես ինչ վիճակա վրա տարա, ասում հիմա ինչ այլ, ասում ցավը տանեմ ես անգամ էլ նույն ձևի ասում մտա գելներ, ասում էլի նայ զուրկարանի թուղթը անձի վեգալեց ворը սրպեց լուսամուտից շպրտեց դուս, արա ասմա նապո էլ մյուս անգամ չկրկնվի կցելում շակալների դեմը քեզի, արա նստած իրա մոր բիսետեն ծխելու ցալում մեկ էլ տենում մտ վժուն եկավ էլ ես նապոն թռա, արա ասմա նապո էլի դու ես անգամ ով էր ներսը, ով ворը մաքրեց քեզանով շպրտեց դուս, արա ասմա արուր ջան չգիտեմ ոզնին էր ներսը, բայց չջոգի որ մեկս որ մեկով ворը մաքրեց, արես տերը ոպշում թութակին ղրգումը, ասումը գնա աշխարտես լիքը բան սովորի հետ արի էլի, արես թութակը գնումը ոպշում մի տեղ առիթ հալնում էլի, նստած ուտում խմում են բան, ես մեկ էլում ասում արա դե մի բան մեծավարի ասեք խմենք, ոպշում ես սովորում է էլի, հելում ուրիշ տեղ էթումը տենում մետ բիձը նստած թերթը կարդում, հելում այս բիձու կողը կայնում է ֆռում այս անես բիձեն գրվում քշքունեմ տերըդ ես էլ ա սովորում ոպշում, արա ոպշումը տեից գնումը տենում է ես երեխի քմնետ կրիա են բռնել, ես կրյան չի շարժվում էլի, ոպշում մտել այդ կաղապարի մեջ չի հելում, արա ես երեխիս մեկը ասում արա շռեք վրեն գդզվի, դու հետ էլ ա սովորում բան, արա հետ ա գալի, ոնց ալնում սրանց տունը առիթ ալնում, արարողություն ալնում, հասնիք ալնում, ես տերը ոպշում ասում ա թութակ ջան դե հել հել տենանք ինչ ես սովորել, ես թութակը հելում ասում ա դե մեծավարի մի բան ասեք խմենք, ես քավորը տեղից հելում ասում արա ջան ներնեմ ջանիդ ես ինչ լավ թութակը, ես թութակը մեկը ֆռում ասում ա քշք ունեմ տերդ, ես քավորը գժվում արա կոշիկը անում շպրտում ա թութակի վրա, ոնց ալում կպնում ա ես հարսի գլխին ուշքից ետում ա հարսը, մեկը ես թութակը գոռում ասում ա շռեք վրեն գդզվի, ասում ա ես տեսել եմ գիշերը խազեին ստես ասնսկի ա պահել, ասում ա կյանքս իզ դու համոզված ես որ պաշտպանված ես, ասում ա հա բայ իհարկե, Մալը նայ, նայ եմ պճացածին։ Մի խոսքով էսքանը չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։